Դալու խշխշ Ժամանակին մեկ մեծ մարդ եմ կեղի Էնու տղեն կպսակա Ժամանակըմ կնցի տղեն հուր կնգան չուզի Փետըմ կշինա կկախա էնու աստռան սարդերից Օրական մեկ անգամ, երկու անգամ Ասկնիկ էտա փետով կտպա ու կախա դա Կնիկ օրըմ կասա Մարդ, դու ընչի զի կտպես Ուրձի չսիրիս Կենա բաժարե հաշե քաղքի թագավարի աղջիկ քեխ համար պե Էնի շատ խորոտա Էլ զի մի տպա Մարդն ասաց Ես կերթամ Էլավ Էնու համար փարա վիրուց ու ընգավ ճամբաղ գնաց խն քաղաք Գնաց խասավ քաղաք Թագավարի աղջկե սենյակ մտավ Աղջիկ ասաց Ինչ կուզես մարդ Ասաց Էկերեմ օրքե զիխամար տանեմ Հելիտուս արե Ես պամ տնեմ իմ մինդրի տակ Արի խի իմ մինդրի տակ ինչ եմ տրե Մարդն եկավ ներս Էնի ինչ գինա թե մինդրի տակ ինչ հատրուկ Մարդն չիմացավ Թագավարի աղջիկ կանչեց Էնու հարճվի մարդերն էպե ասաց Էսա մարդուն տարեք Փոստե քոլոզմ շինեք Զանգակմ էցկեք մոտեն Տրեք կելող Զնջիլ մեծկեք վիզ Երեք դալու խշխշ Տարեք տեն, պերեք տեն, տպեք չում էնու մախվան օր Արան զմարդ գացին Փոստե քոլոս շինեցին Զանգակմ էցկեցին ծերից Զենջիլ էցկեցին վիզ ու չուր հիրիկուն կֆռացուցեն քաղքի մեջ Կտպեն ու կբորեն Դալու խշխշ, հայ դալու խշխշ Ճեժեր, փողնի տղեկներ կթքեն, քար կզանեն ու կբորեն դալու խշխշ, հայ դալու խշխշ Ժամանակ մնցավ Մարդն խնդրեց ասաց Թողեք ես նամակ եմ կերեմ իմ խոր Որ ես ամլաբալի մեջ եմ ինգե Բալկո գազի ազատա Են ժամանակ նամակ եմ կկերա խոր Մեկ կկերա կնգան Խոր կկերա Արի զի ազատա աստծու սիրուն եղի Ես կրակի մեջ կերեցիմ Կենգան կկերա Թի ես ազատվա իկա Քու խոգուն կգամ Խոր նամակ կերթա կնգան ծեր Կնգան կերթա խոր ծեր Են ժամանակ կնիկ կխեղճա Կասա Տեելի մերթամ Բալկո իմ մարդ ազատեմ պերեմ Կնիկ կելնի Դաստեմ մարդու խալավ կխագի Կելնի կերթա բաժարե հաշե քաղաք Մեկ պարվուտուն կեղի մեհվան Կխարցնա պարվուն կասա Էսա ծեր թակավարի աղջիկ ինչպես աղջիկա Որ որ մարդ երթա վիզ կկտրա չեմ գիտի ինչ կինա Պարավ կասա Չուր մկա որոր կերթեր Վիզ կկտրեր Ամա հերեք չէ մեգել Մեկ երիտասարդմ կուպես եկավ Կենաց ինու պան չկարցավ խաներ Մկա ինու անուն տրած են դալու խշխշ Էցկածան սոխխներ Չուր հիրիկուն փողնի ճժեր ինգածան հիտև Կբորան կճվան հայ դալու խշխշ ու չում հիրիկուն կծիծեն Հիրիկուն կպերեն տուն Կմնա չում առավոտուն Էլեմ կտանին Էնու հալ թու հալեմ չի Մնաց չում խլիսուն կնիկն օր մարդու ծև խագյացեր Էլավ կենաց թակավարի աղջկե մոտ Աղջիկ խարցնեց ասաց Դու հուր ես եկե Ասաց
Եկիրեմ խնքե փորձվեմ, ասաց, էլի դուս արե, ես պամ տնեմ իմ մինդերի տակ, թի խանիցիր, ես քոնեմ, թի չէ, քու կելող կզանիմ։ Էլավ դուս եկավ ներս։ Մեկ գյուլ վարտեմ տրեր էր մինդերի տակ, են ու վատ տրեր էր վերեն, ասաց, Էսի ինչա իմ մինդերի տակ։ Աղջիկ մտածեց, չկարողացավ խաներ։ Ուր մոր անուն գոլ է կեղի։ Ինքն հուր մտքի մեջ, ուր մոր խամար պիտի ասեր, ախ գոլ է, դուզի չպերեր։ Ամա ախ գոլ է, բանցեր ծինով ասաց։ Թակավարի աղջիկ գիցավ, թի հյուր գյուլն էխան։ Վատ վիրուց գյուլ մինդերի տկից էխան տուս։ Են ժամանակ ասաց, տղա, դու ինչեղ իմ փորձ խանիցիր, թու մար չխաներ էր։ Ասաց, ինքան մարդու մեղած տակ մտիրես, հալա շատերու էլ տմտիս։ Աստված ենու խամար զիխելք էտու խանեցի։ Ասաց, շատ լավ, ես իմ խոր խաբար կանեմ, օրգո իմ հանելուկ խանեց եսա մարդ, ես էլ էսոր տարիմ, խի ինչ կասես։ Խեր ասաց, վարտի, քու պայման ինչը խա, ինպես տենես։ Ասաց, իմ ուղտնենա, Վան օր իմ խանելուկ խանեց, ես ինի տարնեմ։ Մնաց չուր առավոտուն, սուտ տղին կանչեց եպե։ Թակավար ասաց սուտ տղին, աղջիկ, կփսակեմ վերքե։ Սուտ տղեն մտածեց, ասաց, ես աղջիկ, ենի աղջիկ, որ փսակա վերզիկ կեղի անպատվութեն։ Աղեկ նեմալա, որ ասեմ, թի ըստա չեմ պսակվիր, կարնիմ կերթամ իմ խոր մոտ, թենի ձի պսակա, որ ենու սիրտ խնդանա։ Թակավար ասաց, լավ կեղի։ Թակավար էլավ, քանիմ պարա, ծի, տավար, խաց էտիր խետքեր, որ ճամ խուտնա։ Որում սուտ տղեն կերթա չարսուի մեջ կզվրա, կտեսի որ հիրիկ երած դալու խշխշ, չարսու մեջ կտպեն։ Ճեժեր կնգին խետ ու կբորան դալու խշխշ, հայ դալու խշխշ։ Եբ որ հիրկան կտեսնի, ձերքերուց կարի, են ու զնջիլ պրնող չթոնա, կասա, թե ես թակավարի պեսին եմ, դորսվան զնջիլ պրնող կթոնա։ Ինքն էլ խշխշու պոստ ու զնջիլ կարծերա, կտնա չավրի մեջ, կպրնա ուր ձեր։ Դալու խշխշին դաստեմ խալավ կխագուցա, կտանի խետ։ Կասա, տղա, քու անուն ինչա։ Են ու ճիշտ անուն կտա։ Դորսվան սուտ տղեն են անուն կտա ենու։ Թակավարի աղջիկ կխարցնա, էտա ինչ մարդ ես բիրե։ Ասաց, վոլա մեր երգրացիա, բիրերը մե ծառա։ Մե ծառաութեն ենա, չուր երթանք մեր խոր երգիր։ Ասաց, շատ լավ, բիրերես։ Թակավարի աղջիկ չճանչցավ, թե էտի դալու խշխշներ։ Էբ որ ճամբախ էլան, թակավար ենուած ճամբխու էդիր։ Օրեմ ճամբախ կելեցին։ Են մեկ էլ որ էտուանց կաթրջին ասաց, երկու ավուր ճամբախ ճուր չկնդվի, ճուր առնենք պերներ, տանինք մեր խետ։ Դալու խշխշ ինչ ծառաութուն կեներ, էտա կոներ կզաներ, ճուր կպերեր կլացեր, սուտ տղեն ձերքեր ոտներ կվելեր։ Մնաց շատ եկան, քիչ եկան, հասան այնտեղ օրել ճուր չկա։ Սուտ տղեն ասաց,
մեկին ոտաս ծերաս ջուր տամ, իմ իրիք խմա, ուր խելք կա գելուխ։ Մնաց, չում առավոտուն, կալին էպե էդիր տեղ գերան։ Խշխշ տիրոջ հարճևի հավելցած խած կալին վերուց տարավ ինդեղ գերավ, ծարվեցավ։ Էլ երեսին չի տա օր ջուր ուզա ուր աղի մոտեն։ Սուտ տղեն հիմացավ, որ էնի անհաշիվ ծարավ էր։ Ասաց, ծարա, էտա լագան բաներ բե իմ ձերքեր մեքիչ վլամ։ Առավ իբրեղ լագան, եկավ, ինքն էլ փարչով բռնեց, ջուր էխան, ջուր էտու ծարայի ձեր, սկսեց ձերքեր ուղուղել, ոտներն էլ վլաց, փարչ ջուր ամբողջ իլից ոտած ձերած վեր է։ Են ժամանակ, որ ծառան առավ տարավ որ թափեր, շատ ծարավ էր, ճարահատ կուշտեմ խմեց։ Սուտ տղեն չադրից տեսավ, որ հիրիկ են ու ոտած ձերած ջուր խմեց։ Խեղճաց վերեն, ինքն ուր ասաց, դու երիր, ես չմենե, ես քետ ինեմ մեկ մարդ եմ։ Առավոտուն էլան, պարցին գացին, շատ գացին, քիչ գացին, են ու խոր երկիր մոտ խսցան։ Սուտ տղեն դալու խշխշին չադրից մեքիչ զատնցուց, ասաց, մարդ, իմ խոր երկիր զատն տեղա, ես էսադուց տերթամ խնդիմ խոր երկիր, արի իմ ջլեր տամքե, քոն տուզի, ես երթամ խնդիմ խոր երկիր, դու իմ փոխանորդ, էլի էսա կնգատիր, չկասկածես, ես կնիկ ունիմ, մեկ էլ էսի տանեմ խետս, ինչ ենեմ, գո հաղթեցի խերիքի, տամքե քու ծարաութնի տեղ։ Եբ որ էնու ջլեր էտու էնոր, խշխշ խագավ, էլավ մեկ խորոտ մարդ, շատ ուրախացավ։ Կնիկն խշխշի ջլեր խագավ, էտար փոստ ու զնջիլ առեց մոտ ինք ու էթող գնաց։ Գնաց խասավ էնոր կեսրանց տուն, էնոր հոդի մեջ ուր ջլեր էխան կնգա ջլեր խագավ։ Մնաց չում առավոտուն, ջույա բեկավ խշխշի խոր, թե քու տղեն թակավարի աղջիկ առավ էպե։ Էնուխեր տրկիցներ կացին արջև, առան եկան տուն, տղեն փսակեցին։ Խեր ասաց, շատ լավ եղավ, համ կնաց էնու խորոտ կնիկըմ էպե, համ էսական հարստութն էլ էպեղ հետ։ Գեղացիկ խարցնեցին, թե ինչ գինով բերիր էսա կնիկ։ Ասաց ջանեմ, ընչի կխարցնեք, հալբատ մարիֆաթմ խրջեցի, վանոր կացեր էր էնու կելող զարկեր էր։ Քանի մոր ընցավ, ընգավ լաճում միտք հուրխին կնիկ, թե ինչըխ էնոր կերեր էր, թե որ գամ քու խոգուն կգամ։ Էլավ կնաց կնգան սենյակ, որ կնգան տպա։ Կասեր թե դու զի ճամխեցիր թակավարի աղջկան պերի, պերի թի չպերի։ Եբ որ կնաց կնգան տուր էպած, պետ տրնտուց որ առավ կնգան ասաց քոխիր մեր շունուտա, թակավարի աղջիկ պերի թե չպերի։ Պետ վիրուց տզաներ, կնիկ հուշիկ մինդրի տկեն համա ասպոս թե կոլոս էխան, էսպես հիրարետու, շարժեց զնգզնգված էլավ, ու ինքն էլ ասաց, դալու խշխշ, հայ դալու խշխշ։ Մարդն էսպես վերուր հզգաց, նոր խասկացավ, թե հուր կնիկնա օրեկերա զինք ազատեր թակավարի աղջկեն հաղթերա։ Ասաց աման կնիկ, աստծու սիրունեղի, իս երերեմ դու չենես,
դու ձի աշխարհի մեջ խայտարակ չենես, դու ամլա իմ ջոջ կնիկն ես, են իմ պստիկ, ես քե մեղա աստծու։ Կնիկ ասաց. Չէ մարդ, դու ձի են չափ չարչրեցիր, ես ամլա եկա քե ազատեցի, ես թու մարդու չեմ ասի։ Էնու համար հիրիկ հուր կնգան շատ հավելի ուզեց խնդակավարու աղջիկ։